Նախ եւ առաջ ես գոչ կուղղեմ համայն հայութեան մէկ նախադասութիւնով. հայեր, միացէք եւ աշխատինք այս դաւաճան իշխանութիւնը տապալել, որովհետեւ մեզ տանում է դէպի պարտութիւն։ Մենք զօրաւոր ղեկավարների պէտք ունենք, զօրաւոր, Գարեգին Նժդեհի նման, Անդրանիկի նման, այդ հերոսների նման, Վազգէն Սարգսեանի նման, Մոնթե Մելքոնյանի նման։ Շնորհակալութիւն։ Իսկ ի՞նչ պիտի անենք, որ Հա, միանանք, միանանք։ Մեր ուժը միասնութեան մէջ է։ Էս էն կարեւոր քայլն է։ Միասնութիւն, միասնութիւն, միասնութիւն։ Երբ մենք միասին ենք, կը հաղթենք։ Պատմութեան ընթացքին էդպէս եղեր է։ Էս 44-օրյա պատերազմին, 91-ին, 89-ին, երբ սկսավ Ղարաբաղյան շարժումը, Սփիւռքից եկան, հայ ազատամարտիկները եկան։ Ինչու եկան։ Էս վերջին 21-ի կռիվներին Սիրիայից եկան, քանի հատ լուր ունեք դուք։ Եկան, որտեւ այստեղ հայրենիքը պէտք ունի։ Հայրենիքը պէտք ունի։ Շնորհակալ։